Մեքենաների վրա տեղադրված բալոններն ունեն գործարանային երաշխիք։ Բայց գրես ինչ այդ երաշխիքը ոչ մեկ հաշվի չի առնում եւ ստիպում են մարդկանց 2 տարին 1 ստուգել։ Կառավարության նոր որոշումն է, անվտանգության նկատառումներից ելնելով 2 տարին 1 պետք է ստուգաչափվեն պլաստմասե փաթույթով բալոնները եւ 3 տարին 1 մետաղական բալոնները։ Յուրաքանչյուր գիտակից մարդ այսօր պետք է իմանա, որ իր կյանքի եւ ընտանիքի անդամների կյանքի ապահովությունը կախված է հենց այս գազաբալոնից։ Առաջին անվտանգության հետ է կապված։ Ինչքան գազաբալոնը մաքուրը լի, այնքան իր ոնց ասած իր կյանքը կերկարի։ Դրական կողմը ես համարում եմ, որ անվտանգությունը փորձ է արվում լավացնել, որ ամեն պատահած, այսպես ասած, ժամկետանց, հին, անորակ, թթվածնի կամ այլ բալոններ չտեղադրեն մեքենաների վրա։ Փետրվարի 18-ին գազաբալոնների տեղադրման եւ ստուգաչափման լիցենզիա ստացած 5 ընկերություններից մեկն էլ գտնվում է Լոռու մարզի Սպիտակ քաղաքում։ Լաբորատորիայի տեղակայման համար էլ հատուկ չափանիշներ կան։ Մարդկա ենթադրենք բնակավայրը մա տեղադրեն, բայց դա բնակավայրը չի կարելի մարդաշատ տեղ այդ ստուգումները կատարվի։ Վարորդները կարևորում են գործընթացը, բայց խնդիրներ են տեսնում։ Ողջ մարզում գործելու է գազաբալոնների տեղադրման եւ սպասարկման ստուգաչափման միայն մեկ կայան, եւ ինչպես հայտնի է, յուրաքանչյուր բալոնի ստուգաչափման համար 1-1.5 ժամ է անհրաժեշտ։ Այդ լավ չի, որ մենակ սպիտակա։ Հիմա դա էլ ասենք մեծ մար ժամանակա։ Հիմա ես չգիտեմ դա ոնց է, գնաս օրերով, ժամերով, հերթ կանգնես, ինչ անես։ Էլի եմ ասում, որ ուղակի ժամկետների առումով մի 30 տարի պետք էր, որ Հայաստանի ողջ ավտոպարկը լիցենզավորվեր։ Իսկ հաշվի առեք, որ մենք 2 տարին 1 այս պրոցեսը կրկնելու ենք։ Ոնց է հնարավոր անել մի բան, որը 2 տարում չես ավարտելու եւ 2 տարի հետո պետք է նորից կրկնես։ Սպարտակ Այվազյանն այս գործով զբաղվում է արդեն 17 տարի, ընկերությունում ամեն տարի փորձաքննություն է իրականացվում, մասնագետների համար էլ 3 ամիսը 1 հենց ինքը դասընթացներ է անցկացնում։ Գազաբալոնների ստուգաչափման գործընթացը նոր է սկսվել, բայց շատ վարորդներ թերահավատորեն են մոտենում սրան։ Նշում են, որ գազաբալոնն այլ մեքենայով կարող են տանել լաբորատորիա, արդեն ստուգաչափված բալոնը կարող են տեղադրել մի այլ մեքենայի վրա, բայց լաբորատորիայում հավաստիացնում են, որ ոչ միայն գազաբալոնների ստուգաչափման, այլև տեղադրման համար են պատասխանատու։ Ի վերջո ստուգվում ստուգաչափվում է ոչ միայն գազաբալոնը, այլ մեքենայի վրա տեղադրված ողջ համակարգը։ Տվյալ բալոնը մենք զննում ենք ու ստուգաչափում ենք բոլոր իր ստանդարտներին պատասխան, այդ տվյալ բալոնը տեղադրվում է, ենթադրենք, այդ մեքենայի այդ համարի նշանով, այդ նույնականացման համարով այդ մեքենայի վրա։ Չի կարավոր այդ բալոնը ստուգաչափես ու տեղադրես ուրիշ մեքենայի վրա, չի լինի, որովհետև ստուգումները առաջնահերթ տեղնելու է մեքենայի պետ համարանիշով։ Եթե կանգնեցին, տեսան բալոնը ստուգաչափած է, այդ բալոնն ունի համար, ունի լիտրաժ, տարողություն ունի, դրանով ստուգեն, տեսնեն, որ ուրիշ մեքենայից են դրել, դա չի լինի։ Պարտադիր ամեն բալոն դրվելու է իր մեքենայի համապատասխան մեքենայի վրա։ Բարձրն կոչկանեն, որ բոլորը անցնեն ստուգումների, չսպասեն վերջնազանգետի, որ չասեն չհասցրեցին, մենք հասցնում ենք, այս պահին հանգիստ մեր գործընթացը կնմա։ Վարորդները գազաբալոնների լիցքավորման վկայագրեր ստանալու համար մինչև օգոստոսի 1-ը ժամանակ ունեն։ Դրանից հետո գազալցակայանները կհրաժարվեն վկայագրեր չունեցող մեքենաները լիցքավորել, քանի որ գործելու են միասնական շտեմարաններ, որոնք հասանելի են լինելու նաև պարեկային ծառայությանն ու ճանապարհային ոստիկանությանը։ Միասնական շտեմարաններում կլինեն այն մեքենաների տվյալները, որոնք փորձարկում են անցել լիցենզավորված կազմակերպությունների կողմից, իսկ մինչ այդ գազաբալոնների տեղադրում եւ փորձարկում իրականացնող ընկերությունների կողմից այդ թույլտվությունը կտրվի թղթային տարբերակով։ Նարինե Մաթևոսյան, Արսեն Շահնազարյան, Ռեգիոն 5+